Ձեզ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք դրամատուրգ ռեժիսոր Լիաննա Անթարյանին։ Շնորհակալություն մեր հրավերից մերժելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Անթարյանյան, նոր պիեսի աշխատանքներն եք տանում, մի փոքր կմանրամասնեք։ Նախ պիտի ես ներողություն խնդրեմ իմ այսօրվա համադրության համար, որովհետև նման լուրջ լրատվական կայքում ինչ-որ լուրջ բաներից խոսել փոչիկներով այդքան էլ հարիշ ճիշտ չէ։ Պարզապես ես շնորհակալ եմ իմ սկսնակ ընկերուհուն, ով վարսավիություն է սովորում և ինձ այսպես գեղեցկացրել է։ Անդրադառնամ պիեսին, այո, ես վերջերս սկսել եմ մի պիես, որը դեռևս նոյեմբերին պատերազմի այդպես խայտառակ կապիտուլացիոն ամփոփումից հետո էի ուզում անել խելագարված վիճակում, որը չարեցի, բայց փաստորեն ճիշտը նաև, որ երևի այսօր դալիներ, որոշ փուլեր դեռևս անցնելուց հետո, որովհետև այնտեղ ձևավորվեցին նոր կոալիցիաներ, այնտեղ մենք գնացինք դեպի ընտրություններ, ընտրությունների արդյունքներ եւ այլն եւ այլն, այսինքն մի քանի փուլեր էլ պետք էին, որ անցնեի ես դրա միջով, իմ զգացմունքներով, իմ զգացողականով, իմ իմաստությամբ, իմ անալիզով և նոր սկսեի գործը, ուրեմն շատ ավելի այս պարագայում օբյեկտիվ է և անաչառ։ Ես ընդհուպ ինչու եմ ասում անաչառ բառը, ինքս լինելով ընդդիմություն, Սատարում էիք բոլոր ընդդիմությունների։ Այո, այո, ես սատարում էի բոլոր ընդդիմություններին դեպ, բոլորը, շատերը մտածում էին, որ ասենք ես զուտ կուսակցական, այսպես ասած, հակում ունեմ, բայց պարզապես իմ լավ ընկերներն էին այն կուսակցությունում, որի կողմից ես հիմնականում քայլում էի, խոսում էի, բայց ես ընդհանուր բոլորի հետ եմ եղել։ Այսինքն, եթե նույնիսկ ընդդիմադիր խոսում էր խաչքարը հայոց, ես այդ խաչքարի կողմից էի, եթե խոսում էր Սևանը դժգո, ես Սևանի կողմից էի, այսպես, հա, եթերային ձևով ասեմ։ Եվ ընդդիմություն ասել, եւ պատկերացնում եք, հիմա շատ դեպքերում փաստորեն պարզվում է, որ ես ում հետ որ քայլել եմ, օրինակի համար, ով ռուպրը մեկ րոպե անգամ բաց չէր թողնում, որպիսի ժողովուրդը լսի նաև այս կարծիքը, այն կարծիքը, այն կարծիքը, ես հանկարծ պարզում եմ, որ ինչ-որ ներքին խմորումների մեջ ենթագիտակցորեն, ես հասկանում եմ, որ այդ մարդիկ իմ ենթագիտակցության մեջ, երբ որ ես սկսում անալիզի հետևից, հասկանում եմ, որ այստեղ այդ խմորումներում ինչ-որ գործարք կատարվել, ես գործարք եմ տեսնում։ Հիասթափված եք։ Հիասթափությունն է խոսքը, չէ։ Հիասթափությունն է խոսքը, չէ։ Խելագարության աստիճան հիասթափված։ Այնքան հիասթափված, որ ես ինքս ինձ ասել լողեցու, որպեսզի չխելագարվեմ կամ ինչպես բոլոր նուրբ էակների սրտերը չդիմացան մեր արվեստագետներից և բոլորը գնացին են աշխարհ, նոյեմբերից սկսած մինչև երեկվա օրն էլ հիվանդանոցում մենք ունենք դերասանուհի, ասենք, հա, ես ոչ թե հիասթափված եմ, ես ամեն օր ապրում եմ չմեռնելու համար։ Մի հոր քուր ունեի, ասում էր Բալաջան, մի կուռդ շաշ պահի, հիմա ես ամեն օր իմ այն շաշ կուռը աշխատացնում եմ, որ այն խելամիտ, այն խելագար հայրենասերը չխելագարվի։ Ես չեմ հասկանում, խոսում էին խոսելու համար, խոստումներ, այդքան ճանապարհ փակել, այդքան զուր ապարդյուն։ Նայեք, ժողովուրդը իր այս վերաբերմունքով ինքը վերահաստատեց, որ սխալվել է 18 թվականին։ Ինքը վերահաստատեց, շատերը չգնացին ընտրության, ասացին 18-ին դուրս եկանք, փակեցինք,
ես ստացանք հիմա ինչու հիասթափությունը 18 թվականից էր։ Շատերը չգնացին, որպեսզի հիմա էլ ես էկողը իրենց այն օրը չգցի, ինչ որ 18-ին նրան կարեցին։ Հասկանում եք, դուք այստեղ մեկը մյուսի հետևից, եւ այնուհանդերձ, երբ որ ընտրաթերթիկներն էր հաշվում, ու ես նստած ինչ որ եթերային, ինչ որ այսպես զբազդուշնի զամոքն բաները այդ պալատներ կառուցելով, որ ապագան այսպես կանենք, այնպես կանենք, եւ պարզվեց, որ ունենք այն, ինչ ունենք, ես գլխիցս բռնած հասկացա, որ վայ մեր ժողովրդին, որովհետեւ ինքը ընտրեց պարտությունը։ Ժողովուրդը ընտրեց պարտությունը, ինդեմությունն ինչու է լռում, ինչու են այդքան հանգիստ ըստ ձեզ։ Մինչ ընտրությունները այդքան լռություն չէր, ընտրություններից հետո լռություն են։ Ճիշտ է, վիճարկեցին, բողոքարկեցին, բայց այնպես չէ, ինչպես առաջ էր։ Ես ձեզ մի բան ասեմ, նախ մինչև մեկ ամիսը ես այս բողոքարկումը եւ այլն եւ այլն, նույնիսկ մինչև դա ես մտածում էի, որ պարզապես բոլորը շոկի մեջ են։ Եվ այսօր արդեն ես ինչու եմ ասում, հատկապես երբ որ դու սկսում ես դիալոգներ գրել, սկսում ես դու երկու երևակայության մեջ տեսարաններ ստեղծել, ինչը կարող է բերել այս հանգման, այս եզրահանգման, այս հանգույցը, որ բացում ես, տեսնում ես դրա տակ ինչ է մնում, մի միայն գործարք ես տեսնում։ Ընդդիմության լռությունը ես համարում եմ հետևյալը, որ ակնհայտ պարտության, այսպես եմ ասում, զդայում սյու ակնհայտ պարտությունը, այսպես ասած, ընդունելն է, և դրան զուգահեռ ես մեջ տեսնում եմ, որ ընդդիմությունը ինքը գնում է դեպի իր հերթական հաջորդ հիվ քայլերին։ Այսինքն, այսօր ովքեր են ազգային ժողովում հայտնվել, մարդիկ, որոնց որ մենք վաղուց էլ ճանաչում էինք, անուններ չտամ, որոնց կարգախոսնել ենք իմացել, հետո ինչ որ իրենք դասական կլասիկ, ասենք, կուսակցություն են, հա, իրենցից ներկայացնում, այնուհանդերձ իրենց քայլերը միշտ ինչ որտեղ տարել է դավադիր վիճակների, մեր ազգի մեջ դավադիր մեկը մեկին հակասող, մեկը մեկի հետ բախող, բախումներ ստեղծող, բայց այսօր նրանք գնացել են, ասենք, ազգային ժողով, հա։ Իսկ չէ՞ որ մենք գնում էինք ավելի լուրջ մարդկանց հետևից, օրինակի համար Ռոբերտ Քոչարյանի հայտնվելով ես ազգային ոգու վերարտադրություն, ինչպես որ վերածնունդ այդպես էլ կոչվում էր, ես ողջունեցի եւ մեծ հույսեր կապեցի։ Այսօր իր լռությունը ես այլ բան չեմ կարող ասել, եթե ոչ միայն պարզապես կրոսում, կրոս երբ որ վազում են, այնտեղ նռնակի նման մի բան կա, վազում են, գնում էստաֆետը հանձնում հաջորդին եւ այդպես կրոսը վազքի։ Բայց չէ՞ որ դուք ընտրեցիք Ռոբերտ Քոչարյանին ոչ նրանում, որ ինքը հիմա ասում է, ես հեռանում եմ։ Նայք, ճիշտն ասած, ես իրեն ևս հասկանում եմ, որովհետև իր կալիբրի մարդը… Հա, բայց հավատում ենք, իրեն էին կտրում… Դե դրա համար հուսախապությունը խիստ մեծ է։ Դա է խիստ մեծ է հուսախապություն։ Դրա համար, որ ասում ա, լորեցնեն մի լավ բառն են, օպկեն չորացել ա, շուրթերը մեր չորացել ա, մենք հիմա հևքի մեջ ենք, մահից առաջ հևքի մեջ, ինչ ա նշանակում, ես օրինակի համար գնում եմ Սևանակղզի, ես քարերը համբուրում եմ, ես փորձում եմ Աշոտ Երկաթի համբույրի սիրո, անպատասխան սիրո համբույրի հետքերը փնտրեմ եւ ինչ որտեղ վախենամ դա կորցնելուց, եւ ոչ թե ապագայում, այլ այսօր հիմա։ Դու ժողովուրդը ընտրեց ապագա կարգախոս ընտրողին, ապագակա։ Իհարկե չկա, ապագան կա, ես մի անգամ եւս կրկնել եմ, նայածում համար ապագան կա, թրքասեր, թրքամոր, մեր հայ
որոշ խավի համար, ովքեր որ միայն մտածում են այն մասին, ինչպես իրենց առևտուրը լավացնեն, ինչպես իրենց վաղվա օրը լավացնեն, ապագան կա նրանց համար, ովքեր որ մտածում են թող թուրքը գա, բայց ոչ նախկինը։ Գիտեք, բայց մեկ-մեկ ինչ էլ եմ մտածում։ Ես դրա մասին ժամանակին մտածում եմ, երբ որ տեսնում եմ այս նախկինների մասին է խոսքը, տեսնում եմ այս տունը կառուցեց, այս դաչան կառուցեց, այս հյուրանոց, ասում եմ, լավ, այսքան ինչու, այսքան ինչու, վերջապես, վերջապես չէ, որ մենք պիտի ամրանանք, մեր կարգավիճակը, բան, համաշխարհային մակարդակով մենք պիտի մեր ոտքին տեղը ամրացնենք, տեղը դնենք, այս եթերային, այս պալատները ինչի համար են կառուցում։ Եկեք հիշենք Ալեքսանդր Մակեդոնացին, ինչ եղավ իր վերջը։ Դագաղից ձեռքը հանել էր եւ ասում էր ոչինչ չտարա։ Եվ ավելին ասեմ, ի դեպ, Էլի անուն չէի ուզենա տալ, բայց խոսքը բերում է նրան, որ դուք հիշում եք, որ Ռուբեն, որ Շուշիում իր հրաշքը դաչան թուրքերը վերցրին, ինքն ասաց, զինվորին ես կտայի կյանքս, մենա, այդ դաչան ասաց, ինձ հետաքրքիր չէ, դաչայի վրա ես թքած ունեմ ասաց, ինձ համար զինվորը, բայց ժամանակին, երբ որ ես աղջիկը զինվորի համար հյուրախաղեր գնալու ժամանակ գումար էր հայթայթում, ինձ միայն Գագիկ Ծառուկյանն էր գումար տալիս, ես այս սեզոնում, այս եղանակին, այս եղանակային պայմաններում ամառային արձակուրդներին և թատրոններում արձակուրդեր գումար էին տալիս և ես գնում էի, մեկ մարդ էր գումար, և ես գնում էի հյուրախաղերով զինվորների ոգին բարձրացնելու համար, զինվորի կյանքը առօրյան գոնե մի քանի ժամով լավացնելու համար, իսկ այսօր մարդիկ ասում են, մենք զինվորի համար ամեն ինչ կանենք, այն դաչան հետ, բայց այն ժամանակ ինչու՞ չանենք, անենք, իսկ տվեցին թուրքին, նույն այսօր է, այն ինչ որ ունեն, չի բացառվում, որ շատ հանգիստ գալու է թուրքը վայելի, մինչ չկառուցեցին ժողովրդի համար, ես սրա մասին արդեն շատ եմ մտածում, բայց փաստորեն էլի անդրադառնալով ապագակային, ուրեմն օրինակ այս ամեն ինչի մասին ինչ որ հիմա ասում եմ, ես մտածել եմ, բայց չեմ չարացել որևէ մեկի նկատմամբ, այլ փորձել եմ նրան հասկանալ, և հասկանալով գնացել եմ մինչև հայի գենետիկ կոդ, ի դեպ այս ինչ որ հիմա մեր գլխին դնում են, հայի գենետիկ կոդը գլոբալ, ինչ որ միտեղ նստած մարդիկ վերլուծեցին, այն որ ասում է մեր զենքով մեր դեմ դուրս եկան, սրա մասին երևի թե մենք կհասցնենք, բայց ինչ կարևոր բան ուզում եմ ես ֆիքսել, ես գնալով հայի կոդ հասկացա, որ այս ընչակախց մարդը, որ երկու դղյակ ունի, երրորդն է ուզում կառուցել, սա գենետիկորեն իր հետ բերած այն պապոնց տունն է, որը ինչ որ միտեղ ինքը թողել է, իր պապը թողել է։ Ես կասեի դագահություն է ավելի ճիշտ։ Չէ, ես խորը ուսումնասիրություն եմ կատարել, Երանի մեկ բառով այդպես ասեինք ու վերջացնեինք, բայց եկեք լինենք ազնիվ, գիտեք ինչ բանա գենետիկ կոդը, դա մի հզոր բան է, բայց ինչու եմ ասում, այսօր մեր կոդով մեր դեմ են պայքարում, որտեղ մերը ամենաամենանա, մեզնից հետո բոլորը ինչ որ մի բան վերցրել են, բայց մերը ամենանա, և հենց այսօր այդ դղյակների պահով, որ դուք ասում եք ագահություն, ես ասում եմ երակներում հոգու կանչով բերված, գիտեք մենք սովորաբար մեր այսպես երևակայության մեջ տներ ենք կառուցում, երիտասարդ ժամանակ, երբ որ արդեն 50 տարեկան ունենում ենք մի տուն, մեկ էլ հանկարծ մեր ընկերուհին մանկական անգամ, չգիտեմ, հոր քուրի տղան, մոր քուրի աղջիկը գալիս ասում է, ախր դու հենց էդ էլ ուզում էիր այն ժամանակ, երեխա ժամանակ մենք հիշում ենք, որ դու ասում էիր, այես որ մեծանամ, ես այսպես, չգիտեմ, ես ամեն ինչի մեջ լավ բանն եմ փորձում գտնել, բայց այս հիասթափությանս մեջ միակ լուսավոր կետը հիմա նա է, որ իսկապես ես ստեղծագործում եմ ու դեռ լիքը բացահայտումներ դեռևս։ Ինչ կերպարներ եք տեսնելու ձեր ստեղծագործության մեջ։
Ում եք ավելի շատ։ Հեղինակն է իմ, այսպես ասած, իմ խոհերով, այսինքն ես, ով որ այդ ձմեռային ցուրտորերին վրաններից տուն չեր գնում, զարմանալիորեն շատ ամենասիմվոլը, մեր հեղափոխության սիմվոլը, անուն տամ, չտամ, գիտեք ով է, մի տարեց մարդ է, ով զինվորի շորով ամբողջ օրը պլակատներով կապիտուլյանտ, այսպես գորալով։ Մի հատ կար, հա։ Այո, այո։ Լավորում եք։ Ես այս ժամանակի մասին։ Ես հիշում եմ ապրիլի 24-ին իրեն դուրս բռնեցի։ Ծեցում են, այո, մետրոյում վարկաբերում, այո, ապրիլի 24-ին ոստիկանները իմ աչքի առաջ դուրս էին վռնդում։ Ահա, իրեն շատ հաճախ բերման են ենթարկում, շատ հաճախ, ասենք, կարող են ինչ-որ չհասկանալ, ասել, հա, բայց ինքն դրելա իր ձևը, իրեն գժիտեղ են դնում, բայց ինքը ամենախելոքն է, նախ շատ բան գիտի, որովհետև 90-ականների կռված տղա է ժամանակին, գեղեցկադեմ, ի դեպ ես տեսել եմ նրա նկարները, և այսօր իրեն հեշտ է գժիկ էր պարում խոսել լուրջ բաների մասին, Շեքսպիրը ունի, Շեքսպիրի ի դեպ բաները են, կատագերգակներ են, թագավորական տների խեղկատակները, դրանք են, այն լուրջ մարդիկն են, և իմ պիեսի խեղկատակը և սիմվոլը այ հենց այդ մարդն է, այնտեղ երիտասարդներ ունենք, ովքեր որ այ իրենցն է ապագան, և ինչպես են պայքարել, և ինչ են այսօր մտածում, դա իմ ուսանողն է նաև, այնտեղ ունենք այդ Ռուպրը ձեռքին հերոս, այդպես իր ոչ տղամարդկային տեմբրով, ձայնային տեմբրով, որը որ մեզ ոչխարի պես, այո, ինձ ոչխարի պես իր հետևից գցած տարավ, բայց ես այսօր, երբ որ պիեսը գրում եմ, հասկանում եմ, որ ինքը ինչ-որ տեղ գործարքի մեջ ա եղել, ես դա հասկանում եմ, ինձ չեն ասել, ու ես հասկանում եմ, որ փաստորեն պարզվում ա, որ ես քայլել եմ այն անձրևինությանը, որն այսօր մտնի ազգային ժողով, ու դեռ հետո կտեսնենք ուն, բայց այն, որ կան մարդիկ, որ ասում են, հոթշնամիներ չենք պիտի ընկերություն անենք, լավ լինենք իրար հետ, չեմ ընդունում, իհարկե չեմ ընդունում, մենք դրա համար չենք։ Խաբված լինելը, ջարդված հոգի, այդ կարգավիճակում գտնվելը ինչ ընկերության մասն է, խոսքի է, իհարկե, երբ որ քո բոլոր հույսերը միանգամից մի օրում ծնդում են, և իր հույսերը չէ, իրենց հետևից գնացողների, չէ որ ինքը իր գլուխը որ պատին ուզում ա տա, բայց որ մենք ոչխարի հետևներից գնացել ենք, այն ձյան անձրևին տարա ներկու ժամ քայլեցին, մազորներով տուն էինք գնում, մեզ քայլացին, որ գնան ու չգիտեմ, բայց ամենաշատ իմ հիասթափությունը մեր ժողովրդից, մեր ազգից։ Դե մեծամասնությունը ընտրեց Նիկոլ Փաշինյանին։ Մեծամասնությունը ընտրեց մեր երեխաների, այսպես ասած, արյան հետևանքով ծախված պարտությունը։ Գիտեք, ճիշտ ասած, ես մի քանի անգամ հիասթափություններ ապրեցի զոհված հերոսների, ծնողների պահվածքից նաև։ Հիշեք, չգիտեմ, տեսել եք, թե չէ, համացանցում կա, որ Փաշինյանն է մոտենում զոհվածի մայրը և ասում։ Ես դրան էլ էի ուզում, ես ավելի… Որդուս կորցրեցի, ձեզ չեմ ուզում կորցնել։ Այո, ես ճիշտ ասած, ես ձկան գլուխ ավելի խոշոր, ավելի գիտակ, մտավորական կնոջ հասցեում էի, հասցեն էի դեպի տանում։ Ես հասկացա, Կարին Տոնյանի խոսքը։ Բայց այդ կինը, այդ կնոջ կերպարը, որ երաբլուրում այդպես արտահայտվեց, ինձ ճախճախվեց, բայց մի բան, նրանց համար ամեն ինչ սցենար է, իսկ մի գուցե դա ծնող չէր,
Որտեղ նրանք ամեն ինչ են պապերը, մակյաժի պապը, հերոս մեր 16 թվականի պատերազմի հերոսի պապը, չգիտեմ, այն որ պապիկը կորոնայի հետևանքով եռավլու ծիծեռնակա բերդերի փրթեր, Արտուշ պապիկը, պապիկները, տատիկները, տատիկը որ խոնարհվում է ձեռքերը համբուրում, բոլորը, բոլորը իստում է դրանք ընդհանրապես։ Նա իրական կյանքում այդքան դերասանությունից հետո թատրոնում մնում է դեր։ Չէ, իհարկե չկա։ Չկա։ Հիմա նայեք, ես արդեն երրորդ պիեսն եմ արդեն ավարտում, չեմ էլ շտապում եմ ադրել, թեկուս սա, թեկուս նրանք, որովհետև այնքան կյանքում թատրոնը շատ է, հիմա թատրոն չեն էլ գնում։ Իդեպ թատրոն եկող էլ չկա։ Գնում է, այսօր չեք տեսնում ինչ է կատարվում, առողջապահության նախարարը ասում է պիտի ժերեբյովկա լինի, ով ասենք ոգեշնչում են, որպեսզի գնամ պատվաստվեն, ասում է պիտի բան հանեք, շահում, թատրոնի շահում, ես չեմ թատրոնի տոմս են շահելու, ովքեր գնան պատվաստման։ Բայց ես ընդհանրապես նոր եմ, դա ամենաթարմ լուրն է, միգուցե դեռ համացանցում տեղ չի գտել։ Նայեք, 90-ականներին ինչու ընդհանրապես մեր արվեստը այդքան որակազրկվեց նախկինների ժամանակ։ Ես քանի որ կույր լավատես եմ, ամենավատն էլ փորձում եմ, գիտեք ինչու ա դա իմ մոտ այդպես, որովհետև չկան չար մարդիկ, չկան չար գործեր, կան հետևանքները, ինչ-որ քայլերի հետևանքներում եմ ես պատկում։ Այսինքն չարացած մարդիկ կան։ Այո, և գիտեք ոնց ա, երբ որ ես սկսում եմ այս անալիզը անել, ես փորձում եմ էլի, եմ ասում եմ ապրավդանյան գտնել և փաստորեն գտնում եմ։ Кто ищет, тот находит, найдет. Հիմա նայեք, ուրեմն, տեսեք ինչ էր, 90-ականներին ձրի համերգներ էին կազմակերպում, մեր աստղերին, երգիչ երգչուհիներին տանում էին մարզեր ձրի համերգների, բաց դուռ, որպիսի երգեն երգիչները և ժողովրդի, ազգի այդ ոգին բարձրացնեն։ 60-ականներին ազգային երգերը, Գևորգ Չաուշ, գիտեմ Անդրանիկ, Անդրանիկ արգելված էին։ Նույնիսկ եթե արգել չէին, այնքան իրենք արդեն չէին կատարվել, որ գնացել էին Նանյետ։ Իսկ որպիսի դա նորից ոգեշնչումը բարձրացնեն, ոգին բարձրացնեն և սովից և այդ հոգևոր սնունդով ժողովրդի ոգին, ազգայինը բարձրացնեն, իրենք ստացան դա։ 30 տարիների մեջ մենք ստացանք այն ազգայի ոգին ու ինչը որ ունեինք նախկինների ժամանակ և շատ շատերի մեջ, ինչը որ ունեինք այսօր, ես արդեն ընդդիմություն բառից խուսափում եմ, որովհետև երևի կարելի ասել նաև նախկին ընդդիմություն, բայց ես այսօր չգիտեմ էլ ես ճիշտ ասած որտեղ եմ, որովհետև նայում եմ այս կողմ դավաճանությունը, նայում եմ այն կողմ դավաճանությունը, ասել ժողովրդին լրիվ նույն բանն են, ուր գնաս չգիտես, ախր Ռուսաստան գնալու ցանկություն էլ չկա, նստած պատրաստվում, դա էլ կանեք, նստած մտածում ասում եմ գնամ, ասելու են Սովորաբար ինձ Մոսկվայում, որ ապրում է, ասում են, ու այս ինչ գեղեցկույն բան, ասում է, յարմյանքը, գործը սկազվես, հայուհի եմ, ոնց ասում էին, սինց գեղեցիկ հայուհին են, դուք հայուհու նման չեք, սկանձնած գետ, իրական հայ է ես եմ, հայ է ես տեսակնա, հիմա ես որ գնամ իմ պատկերացման, որ ասեմ, ով ես գլուխս ինչ-որտեղ թաքցնելու եմ, ասեմ, հայ, դա հպարտություն է, բայց այսօրվա իրավիճակում դա շառը, նաև շառը, ես Ռուսաստանում ապրել եմ, ձուկը ջրում ուր ուզեցել գնացել եմ, իսկ այսօր թուրքին մեր վրա հիստված թե Հայաստանում, թե դրսում, մենք այնտեղ այն տարիներին, որ գնացել էինք, բրիտագալովիներ կային, նրանցից էինք միայն վախենում,
դա ասկայիններն էին եւ կառավարությունը շատ էլ չէր նեղացնում, որտեղ նրանք այո են վոլկերն էին, գայլերը, ովքեր որ մաքուր էին պահում էս եկած վայրի կավկասցիներին, չեչեններն էին, մենք էինք վրացիները, դեր 90-ականներին գնացին, չէ՞, լցվեցինք այնտեղ, նրանք այն գայլերն էին, որոնք որ պահում էին դաշտը մաքուր, որ բոժոշ չանենք, մենք ենք։ Իսկ այսօր ներողություն մի բան պիտի ասեմ, այս օր ինձ համար վերջին հույսը, ինչի եմ ասում, ես այսօր չգիտեմ ով եմ, եւ իմ վերջին հույսը այն ճիշտ տղաներն էին, ովքեր տարի համաձայն, ստորակետի համաձայն չէին, այլ չգրվածի, նրանք այսօր գնացել են, հաց են կիսում, բաժակ բարձրացնում այն խավի հետ, ովքեր իրենց երկու տարի առաջ ասֆալտին փռել էին, ես կատաղությունից ու վիրավորանքի չգիտեի ինչ անեմ, ես գլխից մի պապան այդ տեսակ մարդ ա եղել, ես գլխից բռնած ասում էի, պապա, ինչ լավա դու չես տեսնում, թե ձեզ ինչ են անում, այն չգրված օրենքի ճիշտը պահող տղաներ չկան։ Այսինքն դուք գտնում եք, որ չպետք է կապիտուլանտի հետ միասին մտնեին ազգային ժողով, դա եք ուզում ասել, հա՞։ Այսինքն ուզում եմ ասել, որ չպիտի մտնեին ռուպրը ձեռքին մարդիկ ազգային ժողով, ուզում եմ ասեմ, չպիտի գնան հաց կիսեն են մարդիկ կապիտուլյանտների, հողը ծախածների հետ, ասֆալտին փռված են տղերքը, որոնց համար ես, ինձ նմանները կուրսք ենք ծեցել, գլխից ենք բռնել, լացել ենք, վիրավորվել ենք, ասել ենք, ես ինչ են անում մեր հայ որձ տղամարդու հետ, այսինքն մենք էդ էլ չունենք, ու այսինքն ստացվում է, թատրոն չէր, չոքացրին, չոքացրին, բայց չեմ ասում, մեր կոդը լավ ուսումնասիրել են, թատրոն չի, թատրոն չի, նույն ջան, մեր կոդը լավ ուսումնասիրած, մեր դեմ դուրս եկան մեր զենքով։ Ինչպես եք վերաբերվում այսօրվա մշակույթի գործիչներին, որոնք լուր են, նոր-նոր սկսել են խոսել կամերային թատրոնի հետ կապված իրադարձությունների հետ, բայց մինչ այդ լուր էին։ Մայախատս կրայու, իրանք այդպես լուր ապրում էին, մինչև որ անգամ դիակները, որ թուրքը չթակեց իրենց դուրը։ Նայեք, ես շատ լավ գիտեմ, որ վերևներից արգելում էին, որպեսի դերասանները դուրս գան։ Դերասանին, արվեստի մարդուն, հոգու ձայնը լսող մարդունով կարող է արգելել։ Կային դերասաններ, կային ռեժիսորներ, որոնք խոսում էին, բայց իրենց ինչի չէին արգելում։ Նայ դուք էիք խոսում, ով էր արգելում ձեզ, որովհետև կա, ձեզ արգելող կա, որ խոսա է, բացարձակ, դա պատճառաբանությունը, այո, ապրեք, ես դա էի ուզում ասել, ինձ ոչ ոք չի ասել, նույնիսկ ես մի հատ ինտերվյու եմ տվել փողոցում, ասես վիճակներում, ինձ մեկը չեկավ այդ մեր, ես որպես ընդդիմադիր, այն թևից չեկան ասին ես ինչ ես անում, ինձ ոչ ոք չի վախացրել, ինձ ոչ ոք հաթաթա չի տվել, ինձ ոչ ոք չի վնասել։ Բա ոնց եղավ, իրենց վախացրեցին, ձեզ չվախացրեցին։ Դա իրենց հեշտ է այդպես ասել, դրա համար էլ իրենք միջակ են միշտ եղել, դրա համար էլ ամբողջ Սունդուկյանում այն ինչ որ ես եմ մացել, մի հատ Կարեն Ջալիբեկյան կար, ուրիշ ոչինչ, բոլորը հաշտվում, հարմարվում, ժպտում, ձևացնում, որ դա ինտելեկտի բարձրագույն ձևն է եւ որ դու Տիգրան Ներսիսյանն է խոսում։ Տիգրան Ներսիսյանն է խոսում։ Տիգրան Ներսիսյան, Տիգրան բան առողջությունը խեղճի այնքան նեղվեց, նա էլ առողջության խնդիր ունի։ Ես էլ ունեմ։ Բոլոր ովքեր որ գիտակեին, բոլորս էլ իջքու վիճակների մեջ են։ Անային Մուտաֆյանն է խոսում։ Անային Մուտաֆյան, գիտեք ոնց է, բայց քիչ է, քիչ է, քիչ է, ինչ ա նշանակում թատրոնի դերասաններ, դերասողներ են քան կան, նրանք են, դերասողները պիտի իրանց 64,000-ը կարծեմ, այդ 64,000-ը, իմ ամուսինը 2010 թվականին կնիքը բերելա ձեռքսա տվել,
ասելա, արարիր քո թատրոնում, ես թատրոն եմ ստեղծում, դա Կարեն ջանի Բեկյանի ստեղծած թատրոնն է, որը ոչ ոք իրավունք չունի քեզնից առնի, վերցնի, դա իմ ստեղծած թատրոնն է, դու տնօրենն ես, արարիր քո թատրոնում, բայց դա գիտեք ինչի համար, իրեն պետք չէ իր անունով թատրոն բան, նա այնքան համեստ ու բավարար, իհարկե, ինքը պարզապես իմանալով իմ բնավորությունը, որ ես ոչ մեկի առաջ չեմ կզի, որ ես ոչ մեկ սապոն չեմ վերցնի կյանքում, ես կդառնամ, ոմ տաքսի եմ վարել։ Բայց վերջերս իր ծնուններ որևէ մեկը հիշեց։ Կարենիս։ Կարևորը ես։ Չէ, բնական է, կարևորը դուք, բայց հիշում են։ Գիտեք ինչ, ես ասենք այսպես ասեմ, ես այս տարի չեմ արի ֆինանսական չէ, ձեր մասին չի խոսքը, ոչ մեկին չեմ, ես այս վերջերս ավելին ասեմ, մի հատ լրագրողուհի ինձ ասաց, գիտեք ինչ կասեց, այս Կարեն ջանի Բեկյանի համար մի բան ենք ուզում անենք, ախր պիտի որ այս թևում իր տղան, այսպես կինը եւ այլ եւ այլ նախորդ կինը, ասենք իրենք կարող են, հարցեր կա որ ասենք կարող են լուծել, բայց չի արվում դա, այսօր դա ոչ մեկին պետք չի, դա պետք չի, ասինքն արվեստագետ այսօր մեզ պետք չի, ոչ թե աշխատի մարդը, եկեք տարանջատենք, եկեք տարանջատենք մի բան, սիերա զոնա և անհատականություններ, անհատականություններս մեզ գժի տեղ դրած, շաշի ճաղացը քամին է պտտում, մենք էսպես քամո հոսանքին հակառակ ինչ-որ կռիվ ենք տալիս Դոն Կիհոտի պես, իսկ այն միջակայությունը նա պլվու, բայց Սևանը չորանում է, Սևանում ջրերը չորանում են, խորտակվելու ենք մենք մեր Սևանի մեջ. Ես երեկ գնում էի Սևան, Սևանալիճ, ճանապարհին շատ էսպես թակարժեք մի մեքենա սենց հավասար գնում էր, երկար ինձ հետ էդպես իրենք գնացին, զարման մեն ինչու ինձ առաջ չի տալիս անցնել, իր գիծը էդպես իրեն թույլ է տալիս, չգնաց, հետո դեմս կտրեց, տեսա ադրբեջանական համարներով հագնված էին քաղաքացիական, բայց գլուխներն ուռած, զինվորականներ կլնեին նրանք առնված, ինտելեկտուալ բան չկար էլի, սիլավիկ էլ էլի, այդպես ամեն ուր, նոր մենք որ խոսում ենք ինչ ենք ասում, ուզում ենք գնանք Ջերմուկ, բայց այնտեղ պոստեր կա, համացանցում նայում եմ, լողանում եմ, որովհետև կարող է վաղը ես չունենամ, ինչ ասացի, ես խաչքարերը համբուրում էի, ասես հրաժեշտ չէի տալիս, բայց խիստ վախով էի մոտենում իրեն։ Արդար ենք ընտրել մենք։ Չէ, գիտեք ինչ, եկեք այսպես ասենք, բանը նրանում է, որ ախր այդ մարդկանց, մարդիկ ովքեր նախկիններից են խոսում, բայց իրանք էլ ունեն, իրանք էլ դղյակի տղերք էին, իր դղյակի տղաներն էին դուրս եկել, հասկանում, նույնիսկ այս ընտրությունների ժամանակ էլ ամեն ընտանիք ուներ տարբեր թևում մարդ, այս էլ հայկական էլ են խորամանկությունը, բայց չեմ ասում գենետիկան, որ ում թևը շահի, ում թևը հաղթի, գոնե սա նրանց կտանի, հիմա նույն ստեղ է, այդ տղաները դուրս էին եկել 18 թվականին, ճանապարհ էին փակում, նրանք իմ զարմիկիս ընկերներն են, իմ զարմիկն էլ իրենց հետ, նրանք գնացել են ճանապարհ էին փակում, մինչ իրենք այդ նախկինների տղա են, իրենք են այդ դղյակներում ապրող, իրենք են այդ լոճված փողերը ծախսել իրենց խեղճուկրակ կուրսային ընկերների հետ, այսինքն ոչ մի բան չի փոխվել, ժողովուրդ, պարզապես մի բան կա, մի շատ կարևոր բան, այսօր այն անունն էլ որ տալիս են, որ իբրև ինքը էս, հա, քայլեց ինքը, բայց այս ծրագիր, հասկանում եք, ես էլ եմ այսօր քայլում, բայց ծրագիր տվողը, ասենք այսօրվա համար դուք էիք, որ ինձ ծրագիր տվեք, որ ես քայլելով գամ ձեզ մոտ, որ դուք ինչ ասեիք, ես շոքին, ես չէի գալու, չէ, այսինքն այդ ընդհանրապես ինքը գործիքն է, բայց նրանք
Էլ ավելի, ասում եմ, մոտիկ հերու փորձում ես գտնել, հերու փնտրում ես մոտիկ ես գտնում, մոտիկ փնտրում ես հերու ես գտնում։ Այդ ընդամենը գործիքն է։ Մենք ընկել ենք Չաքուչի հետևից։ Մին Չաքուչ դա ընդամենը գործիք է։ Մի ոստիկանյան, դուք պատկերում եք Չաքուչ, ասում եմ, հա գործիք է, էլի ծախվում է։ Ասում եմ, այդքան միատեսակ Չաքուչը հրապարակում որտեղից հայտնվեց։ Հա գործիք էլի ծախում են, գործիք է ծախվում, բայց նվիրել էին, բերել էին, ուժն էին ուզում ցույց տան։ Բայց որ գործիքը ծախվում է, այդ մեքենան, որ կանոն ասում եք, ռեյդեր անում եք, ինչի՞ է փնտրում։ Ինչ կա։ Մեջը ինչ կա։ Մի հատ հացի դանակ ենք ունենում, ճանապարհին սոված, որ հաց կտրեն, պանիր կտրեն, ասում եք զենք է ստանում, եթե ուզում ես մի բան գտնել։ Հետաքրքիր է կյանքը։ Չեք հաշտվում Նիկոլ Փաշինյանի հետ, հիմա հաշտվում եք կամաց-կամաց։ Երբևէ չեմ հաշտվի, երբևէ իմ անեծքը իմ շուրթերից չի հեռանա, բայց Սերժ Սարգսյանը ճիշտ էր, Նիկոլը ճիշտ էր, սխալը մենք։ Որտեվ ազդակները էլի եմ ասում, մոտիկ փնտրում ենք, հեռվում գտնում։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր ժողովի դրամատուրգ ռեժիսոր Լիան Անթարանյանը։